Այդ տարօրինակ ժողովուրդը այնպես է պաշտում ծառը, ասես, դասարպությունը։ Ծառապաշտներ, այսպես էին կոչում մեզ հայերիս ասորեստանի թագավորները։ Հայոց պատմություն, Մովսես Խորենացի, 5-րդ դար։ 4-րդ դարում հայոց խոսրով թագավորը ազատ և վեդի գետերի միջին հոսանքում հիմնեց անտառ, որն առաջին տնկած անտառն էր ոչ միայն այդ տարածաշրջանում, այլև ողջ Եվրոպայում և Ասիայում։ Իրողություն, որը ոչ միայն վկայում է մեր հայրիս ծառապաշտության մասին, այլև ստիպում յուրաքանչյուրիս մի փոքր մտորել բնության մի այնպիսի կատարյալ ստեղծագործության շուրջ, ինչպիսին անտառն է։ Ծառը հողի ընդերքում կյանք է առնում որպես ընձյուղ։ Տարիների ընթացքում ընձյուղը արմատներ է ձգում, շիվեր ու ճյուղեր տարածում շուրջ բոլորը, դառնում է ծառ, ձուլվում բնությանը, անտառին։ Այսպես եղել է միշտ, այսպես է այսօր, այսպես սահմանել է մայր բնությունը։ Մարդն այս անվերջ պրոցեսում մայրական կաթի հետ կլանել ու կլանում է ենթագիտակցական սերը բնության հանդեպ, բնությունը համարելով երկրորդ մայր։ Փոխադարձ սիրո այս դաշինքը կնքվել է դեռ այն ժամանակ, երբ անտառները կուսական էին ու ոչինչ չէր արատավորել նախաստեղծ կապը մարդու և բնության միջև։ Սակայն հազարամյակներ անց մարդը դրժելով հավատարմության խոստումը, բնության գթառատությանն ու արատաձեռնությանը սկսեց հատուցել սեփական կյանքի թելադրած կանոններով։ Այդ կանոններից առաջինն ու գլխավորն այս է. Ժամանակակից մարդու համար անտառ նշանակում է հայտ։ Փոխադարձաբար իրար հետ կապված և որոշակի տարածություն զբաղեցնող բազմաթիվ ծառերի միասնությունը, անտառը, մարդկության առաջին օրրանն է։ Իսկ քանի տարեկան է անտառը։ Թվում է, թե անտառ, որպես այդպիսին, միշտ էլ գոյություն է ունեցել։ Թերևս ոչ։ Մենք ունենք մոտ 100 միլիոն տարվա վաղեմության էկոհամակարգ, որից ժամանակակից հայոց անտառները ժառանգել են 47 ծառատեսակ՝ թխկի, կեչի, կաղնու տարբեր տեսակներ, բոխի, հացենի, կովկասյան փռոշնի և այլ։ Պատմական ու հնիաբանական տարբեր ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ դարեր առաջ Հայաստանի ներկա տարածքի 40%-ը եղել է անտառածածկ, այսինքն մոտ կեսը։ Կհարցնեք ինչպես։ Այո, կար ժամանակ, երբ անտառի նկատմամբ իշխում էր պաշտանմունքային վերաբերմունք, ավելին, հայոց թագավորների ըստ կարևորության առաջին գործը ծառ տնկելն էր։ Դե իսկ խոսրով թագավորի կողմից հիմնադրված անտառը մնաց պատմության մեջ որպես ծառատնկման առաջին համընդհանուր փորձ, և հայրիս այս նախաձեռնությունը հետագայում բարի օրինակ դարձավ
մյուս հնագույն պետությունների համար։ Իդեպ, հենց այստեղից է գալիս հայտնի ավանդույթն այն մասին, որ յուրաքանչյուր հայ կյանքում գոնե մեկ ծառ պիտի տնկի։ Այսօր անտառածածկը համարվում Հայաստանի տարածքի 11.2%-ը։ Այս թիվը ըստ հաշվարկների ներառում է ինչպես ծառաշատ, այնպես էլ անտառային տնտեսություններին պատկանող հողատարածքները։ Բուն անտառները չեն գերազանցում մեր հանրապետության տարածքի 8%-ը։ Պատճառն անշուշտ հայտնի է բոլորիս, սակայն շատերը պնդում են, որ մենք պարզապես ժամանակավորապես կորցրել ենք մեր գենետիկի շողությունը։ Այո, ժամանակավորապես, քանի որ հենց ժամանակի հրամայականն է, որ ստիպել է անխնա հատել անտառները և ոչ երբեք ներքին մաղումը։ Մեր երկրում անտառները զգալի կորուստներ են գրել հատկապես վերջին 100 տարվա ընթացքում, երկու անգամ ենթարկվելով աննախադեպ գերհատումների։ Առաջինը 1930-ից 50-ական թվականներին, երբ արդյունաբերական նպատակներով տարեկան հատվում էր մոտ 450 000 խորանարդ մետր բնափայտ, և երկրորդը 1993-ից 95 թվականներին։ Այս անգամ ոչ թե արդյունաբերական, այլ էներգետիկ ճգնաժամի հետևանքով։ Որպես այս ամենի արդյունք, այսօր յուրաքանչյուրս Հայաստանում ունենք ընդամենը 0.1 հեկտար անտառապատ տարածություն, որը ծավալային արտահայտությամբ իրենից ներկայացնում է 12 խորանարդ մետր բնափայտ։ Եվ ինչ է տալիս մեզ մեր այս փոքրիկ սեփականությունը։ Անտառը բնությունից ծնված մարդուն պարգևում է այն, ինչի շնորհիվ մենք կարողանում ենք գոյատևել. ծառերն ու սաղարթը, տերևներն ու խաշամը, թփերն ու մացառուտները, անտառում աճող յուրաքանչյուր տերև ու ցողուն ունի ոչ միայն աչք շոյող, հոգին լցնող գեղագիտական նշանակություն, այլև ամենաանհրաժեշտ ու անվիճելի նախապայմանն է կենդանական աշխարհի ու մարդու միջև ներդաշնակության և նրանց բնականոն գոյության համար։ Մեկ հեկտար անտառածածկ տարածքը օրական արտադրում է այնքան թթվածին, որքան անհրաժեշտ է 200 մարդու լիաթոք շնչառության համար։ Անտարբեր քայլում ենք թխկու կողքով կամ պարզապես զմայլվում ենք նրա գեղեցկությամբ, չիմանալով թերևս նրա անգնահատելի նշանակության մասին։ Ընդամենը մեկ թխկին, մեկ ժամվա ընթացքում կլանում է 2.35 կիլոգրամ ածխաթթու գազ և արտադրում 1.7 կիլոգրամ թթվածին։ Այսպես, բնության սահմանած բնականոն օրենքով անտառը օգնում է մեզ։ Անտառային յուրաքանչյուր ծառատեսակ կամ թուբ տալիս է մեկ կամ մի քանի արժեքավոր նյութ ու բարիք, պտուղ ու դեղանյութ, դաբաղանյութ ու վիտամիններ։ Ժողովրդական բժշկությունը հաշվում է առնվազն 12,000 տեսակ դեղատու բույսեր։ Օրինակ Հինայի ծառի բուժիչ հատկությունը միջազգային ճանաչում ստացավ որպես մալարիայի տիֆի բուժման անփոխարինելի միջոց։ Եվ ուրեմն ունենք անտառ, ունենք առողջություն։ Այսպես, բնության սահմանած բնականոն օրենքով անտառը օգնում է մեզ։ Անտառը նաև նյութական արժեքների հզոր աղբյուր է։ Այսպես, մեկ խորանարդ մետր փայտի քիմիական վերամշակումից կարելի է ստանալ ֆանտաստիկ չափերի նյութական բարիք, մոտ 6000 քառակուսի մետր պոլիեթիլեն, 160 կիլոմետր արհեստական մանրաթել, 200 կիլոգրամ ցելուլյոզ, 220 կիլոգրամ գլյուկոզա, 5-ից 6 լիտր փայտի սպիրտ, 20 լիտր քացախաթթու և այլն։ Ուշադրություն, ընդամենը մեկ խորանարդ մետր փայտից, ինչը որպես վառելանյութի պաշար, բավական չէ նույնիսկ մեկ ձմեռ լիարժեք ջերմություն ապահովելու համար։
Անտարն իսկապես անգնահատելի հարստություն է։ Չկա տնտեսության որևէ բնագավառ, որևէ ճյուղ կամ գոնե մեկ մարդ աշխարհում, որը անտառանյութի կարիք չունենա։ Նայեք ձեր շրջապատում ցանկացած առարկայի, կարող եք նրանում բացառել անտառը։ Մարդկային բնակավայրերին կից անտառները անգնահատել են իրենց օդազտիչ նշանակությամբ։ Ծառերն ու դրանց սաղարթը հիանալի կլանում են թունավոր նյութերը, փոշին և նույնիսկ աղմուկը։ Եթե փոշոտվածությունը պայմանականորեն ընդունենք 100%, ապա անտառազուր գոտիներում փոշոտվածության աստիճանը կազմում է 76%։ Անտարը մերձ գոտիներում 3-5, անտարը բնության փոշեկուլն է։ Իսկ անտարի առաջին հայացքից չնշմարվող, չշոշափվող ու չչափվող դերակատարումը ունի անկշռելի արժեքներ ապահովող նշանակություն։ Նախ և առաջ անտարը կանոնավորում է կլիման և դարձնում է այն ավելին մեղ։ Անտառը բնության ջերմակարգավորիչն է։ Ամռանն անտառում ջերմաստիճանը մոտ 7 աստիճանով պակաս է և զով, իսկ ձմռանը շրջակա տարածքների համեմատությամբ տաք է ավելի քան 5 աստիճանով։ Ասել է, թե ցրտին անտառը տաք վերմակի նման ջերմացնում է մեզ, իսկ շոգին զովացնում անտանելի տապից։ Անտառում են մարդու առողջության համար ամենաբարենպաստ եղանակային պայմանները։ Հատկապես Իջևանի և Դիլիջանի անտառների գերխիտ սաղարթը ունի թե թերապևտիկ նշանակություն, և թե առանձնակի գրավիչ է հովեկների ու զբոսաշրջիկների համար։ Բնության կողմից արված բացառիկ այս էկոհամակարգը նաև պաշտպանում է մեզ հենց բնության վնասակար ներգործություններից։ Երբ բնության դեմ մարդն անզոր է, զորեղ է անտառը, որը հզոր վահանի պես պաշտպանում է մեզ քամիներից, հեղեղներից, փլուզումներից և հողի էրոզիայից։ 100 մետր խորանալով անտառի մեջ, քամին կորցնում է իր սկզբնական արագության 80%-ը և զերծ պահում մեզ սև փոթորիկներից։ Հայաստանում անտառների դերը անգնահատելի է, հատկապես հարավից փչող տաք և չոր քամիների խորշակների վնասակար ազդեցությունը թուլացնելու իմաստով։ Ձյունը անտառներում հալչում է աստիճանաբար և ներծծվում հողի մեջ, ինչի արդյունքում մակերեսային հոսքը անտառներում դառնում է աննշան, մինչդեռ անտառազուրկ տարածքներում ձնհալքը լինում է կտրուկ և առաջացնում մակերեսային հոսքեր ու հեղեղներ, հաճախ զգալի վնասներ հասցնելով տնտեսությանը։ Անտառի ջրահավաք, հակաերոզիոն հատկություններն անգնահատելի են հատկապես այնպիսի լեռնային երկրների համար, ինչպիսին է Հայաստանը։ Նաև այն պատճառով, որ Հայաստանում աղբյուրները շատ են և ջրառատ, մի բան, որ պոտենցիալ վտանգ է հեղեղների առաջացման համար։ Անտառագետները վստահեցնում են, որ այնպիսի երկրի համար, ինչպիսին Հայաստանն է, անտառի ջրակարգավորիչ հակաերոզիոն նշանակությունն ավելի մեծ է, քան բնապայտ մատակարարելը։ Այս առումով անփոխարինելի են բազմապտուղ և սրաթեփու գիհու տեսակները։ Անտառային այս ծառատեսակները, ի տարբերություն հիմնական 4 ծառատեսակների, չունեն արդյունաբերական նշանակություն, սակայն կատարում են խոշոր հողապաշտպան դեր, շնորհիվ հզոր, լայն տարածված արմատային համակարգի։ Այսպես, բնության սահմանած բնականոն օրենքով անտառը օգնում է մեզ։Կամա թե ակամա մեր զարգացումն այսօր իրագործվում է ի հաշիվ անտառային ռեսուրսների և ի հաշիվ առաջին հերթին հենց փայտանյութի։
Մարդու էվոլյուցիայի ընթացքում դժվար է ասել, առաջընթաց է դա թե ետընթաց։ Քանի որ մարդկային կյանքի զարգացման յուրաքանչյուր առաջընթաց, ետընթաց է գրանցում նրա առաջին բնորանում, անտառում։ Ողջ աշխարհում հատված փայտանյութի ամենամեծ բաժինը ծառայում է թղթի արդյունաբերությանը։ Մեկ ծավալուն ամենօրյա լրագիրը պահանջում է ամեն տարի ոչնչացնել 400 հեկտար անտառ։ Սակայն միթե մենք բնության զավակներս պարտավոր չենք տեղ-տեղ հաշվի նստել բնության հետ։ Ժամանակն է թերևս բնությունից կորզել միայն այնքան, որքան նա կհասցնի վերականգնել։ Չէ՞ որ պահպանել բնությունը նշանակում է ոչ ավել, ոչ պակաս պահպանել նրա ինքնավերականգնման հատկությունը։ Եվ եթե աշխարհի մասշտաբով կորուստները տարիների ու տասնամյակների ընթացքում են շոշափելի դառնում, ապա ինչպիսի փոքրատարածք երկրի համար, ինչպիսին Հայաստանն է, կորուստները կարող են ակնհայտ դառնալ օրեցօր և ցավոք արդեն դարձել են։ Ինուսնականների ծանր օրերին, երբ հայերիս միակ մտահոգությունը վերապրելներ, անտառը կրկին օգնության հասավ մարդուն։ Անտառը կերակրում էր մարդուն, անտառը ջերմացնում ու պաշտպանում էր մարդուն։ Հատումներից ստացված բնապայտը 7 տարի շարունակ ապրեցրեց մի ողջ ժողովուրդ, միայն թե անտառահատումներն այդ տարիներին տարերային բնույթ էին կրում։ Ոչ մի տարբերակում։ Կացնին ու սղոցին զոհ էին գնում նաև լավագույն, արժեքավոր ծառերը։ Անտառային բարձրարժեք այնպիսի տեսակներ, ինչպիսիք են հաճարենու, կաղնու, սոճու, հացենու ծառուտները, փոխարինվեցին ավելի ցածրարժեք տեսակներով։ Հայաստանի բնությունը, բնական պաշարներն ու ռեսուրսները, անտառն իր գլոբալ նշանակությամբ ըստ էության կրճատվեց, աղքատացավ ու տկարացավ։ Այդ տարիներին մոտավոր և նվազագույն հաշվարկներով վնասվեց մոտ 27,000 հեկտար անտառ, անտառածածկ տարածքի մոտ 8%-ը։ Համատարած հատումները ըստ կրկին մոտավոր հաշվարկների կազմեցին 7,000 հեկտար։ Կտրուկ ավելացան վնասատու միջատներով ու տարբեր հիվանդություններով ծառերը, առաջացան և սկսեցին ընդլայնվել վարակված ծառածածկ տարածքներ։ Անտառների կենսաբազմազանությունը գրեց ծանրագույն կորուստ։ Որպես հետևանք, այսօր մեծ թվով բուսատեսակներ ու կենդանատեսակներ հայտնվել են ոչնչացման եզրին։ Եվս 400 բուսատեսակներ լրացրել են կարմիր գրքի էջերը, և մի քանի տասնյակներն էլ հավակնում են այս տխուր կոչմանը։ Ահա այն, ինչ մենք ունենք, անտառների խախտված էկոհամակարգ, ի հատուցում անտառի հանդեպ ցուցաբերած մեր վերաբերմունքի։ Իսկ անտառի էկոհամակարգը կենսաբանական այն շղթան է, որով պայմանավորված է անտառային համակեցության գոյատևումը, հետևապես նաև մարդ բնություն ներդաշնակ կապը։ Պատճառը հետևանքային շղթա, անապատացում։ Անտառների ոչնչացման տեսանելի հետևանքներից մեկն այսօր անապատացումն է։ Մի իրողություն, որ դարձել է ոչ մարդկության մտահոգության առարկան։ Անտառը կարող է վերածվել անապատի, սաղարթը տատասկի։ Ցավոք, այս իրողությունը չի շրջանցել նաև մեզ։ Այսօր անապատացման գործընթացը ընդգրկում է մեր երկրի տարածքի մոտ 80%-ը։ Սարսափելի այս ցուցանիշը իհարկե չի նշանակում, որ մենք գործ ունենք 80% անապատի հետ, այլ վկայում է անապատացման պոտենցիալ վտանգի առաջ կանգնած մակերեսների մասին։ Բայց չէ որ շատ բան կախված է մեզնից, քանի դեռ մեր անտառներում եղջերուների ու վարազների, եղնիկների ու քարայծերի փոխարեն չեն հաստատվել օձերն ու սողունները։ Տարօրինակն այն է, որ մի ձեռքով պայքարում ենք հատումների հետևանք անապատացման դեմ,
եւ հատված ծառերի փոխարեն նոր տնկիներ տնկում, իսկ մյուս ձեռքով այդ տնկիները մատուցում խոշոր եղջուրավորներին որպես սնունդ։ Հետո նույն այդ ձեռքերով պատրաստում ցանկապարիստներ տնկիները պաշտպանելու համար։ Պատճառը հետևանքային շղթա, սողանքներ։ Երբ լեռան լանջերից հողն աստիճանաբար սահում է դեպի վար, նշանակում է գործ ունենք սողանքի հետ, իսկ թեք լանջեր մեր բնաշխարում, որքան ուզես։ Տարածքի խիստ մասնատվածությունը, զառիթափ լանջերն ու քարքարոտությունը մեր բնաշխարի առանձնահատկություններն են։ Հիմնական գործն այս դեպքում ևս անտառներինն է։ Լեռան լանջերին տեղաբաշխված անտառներն են, որ կանխում են վտանգավոր սողանքները։ Ծառերի արմատները, մխրճվելով հողի մեջ, դառնում են հողի սահքը պահող ամուր հենարաններ։ Խիտ ծառերը պատվար բերի շերտը սահքից պաշտպանելու համար։ Մարդու թեթև ձեռքով բնության այս օրինաչափությունը ևս կարող է խաթարվել։ Չէ որ շատ բան կախված է մեզնից։ Պատճառը հետևանքային շղթա, աղբ։ Մարդկային միջամտության ևս մի դրսևորում, դժվար է ասել դիտավորությամբ, զուգադիպությամբ, թե չիմացությամբ պայմանավորված, աղբ, աղբակույտ։ Անտարի կենսունակությունը խաթարող ևս մի հանգամանք, որը ցավոք մեր ձեռքով է կուտակվում մեր անտառներում։ Այն, ինչ մենք թողնում ենք բնության գրկում, կամ քայքայվում ու ձուլվում է հողին, կամ երկար պահպանվում չքայքայված վիճակում, դրանց քայքայման համար հարյուրավոր տարիներ են պահանջում։ Աղբի այս վերմակները ծածկում են հողի վերին շերտը, որի հետևանքով այն չի շնչում։ Որոշ ժամանակ անց դրանց վրա կուտակվում են տերևներ, ճյուղեր, աղբի նոր կույտեր և գոյանում ու մեծանում են այն տարածքները, որտեղ բացառվում է բուսականության աճը։ Անխուսափելի աղբակույտերը ցավոք պատճառ են դարձել նաև ջրային ավազանների և օդի կեղտոտման։ Վերջիններիս աղտոտման պատճառը մեծ հաշվով արդյունաբերական և կենցաղային հոսքաջրերն են, որոնց այսօր գումարվել է նաև անտառանյութի վերամշակման և մարդածին այլ թափոնները։ Իսկ աղտոտված ջրային ավազան նշանակում է խախտված էկոհամակարգ։ Հետևապես, այսօր մեզ սպառնում է ոչ թե ջրի ընդհանուր պակասը, այլ մաքուր ջրերի պակասը։ Աշխարհին է հայտնի, որ Հայաստանի բուսական աշխարհը աներևակայելի հարուստ է ու չափազանց յուրահատուկ։ Այսպես, շուրջ 3500 անուն բարձրակարգ ծաղկավոր անտառային բուսատեսակներից 106-ը էնդեմիկներ են, այսինքն տվյալ տեսակը աշխարհում հանդիպում է միմիայն Հայաստանում։ Բայց չէ որ շատ բան կախված է մեզնից։ Բնության սահմանած բնականոն օրենքով անտառը օգնում է մեզ կույր ու անվերապահ։ Իսկ ինչպես ենք մենք օգնում անտառին։ Անտառը մերն է։ Մեզնից յուրաքանչյուրի սեփականությունը և նրա վերականգնումը կախված է ինձնից, չմոռանամ ասել քեզնից, խնդրեմ հաղորդես, որ նաև քո բարեկամից, քո ընկերոջից ևս։
ինչ որ մեզ հայերիս հատուկ է արարելու հիմնելու ունակությունը։ Չէ որ մեր նախնիները որպես բարի կամքի դրսևորում միմյանց տնկի էին նվիրում։ Սահմանված օրենքը չէ եւ ոչ էլ կանոնադրությունը, որ պետք է սովորեցնի մեզ ապրել անտառի հետ։ Բնությունից վերցվածը բնություն վերադարձնելու ճանապարհն է փրկությունը։ Ի ուրախություն, այսօր Հայաստանում դեռ պահպանվել են կուսական անտառամասեր, որոնք հուսալի ապաստան են հանդիսանում որոշ հազվագյուտ կենդանիների ու բույսերի համար, հետևաբար նաև մեզ համար։ Մենք պետք է սիրով համագործակցենք, ոչ թե արճակատենք բնության հետ։ Հույսի ընդյուն արդեն հողում է, խնամենք ու փայփայենք այն։ Կատարենք անտառի հանդեպ մեր մեծագույն պարտքը, գետ մեկ տնկի տնկելով մայր հողում։ Տեր կանգնեք մեր փոքրիկ սեփականությանը, 0.1 հեկտար, ասել է թե 1000 քառակուսի մետր հողակտորին, այն գիտակցությամբ, որ անգնահատելի այդ արժեքը ոչ միայն մերն է, այլև մեր սերունդներինը։ Չէ որ յուրաքանչյուր սերունդ իրավունք ունի ապրել այն կենսաբազմազանության պայմաններում, ինչպիսին եղել է նախորդ սերունդների ժամանակ։ Սա է էկոլոգիական բարոյականության սկզբունքն այսօր։ Անապատացում գլոբալ հիմնախնդիրներ, Կյոտոյի արձանագրություն, ՄԱԿ-ի կոնվենցիա և այլն։ Այս ամենը խրթին ու անհասկանալի խոսքեր են այն մանուկի համար, որը ընդամենը պետք է հասկանա, որ ծառը բարի է, սրտակից ու մաքուր, և երբեք չի դավաճանում։